Ուկրաինայի զինված ուժերի հարձակումը Կուրսկի շրջանի վրա Ուկրաինայի իշխանությունների հերթականահաբեկչական գործողությունն է, հայտարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի քարտուղար Սերգեյ Շոյգուին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամինեյին հորդորել է զուսպ արձագանքել իսրայելի կողմից Համասի քաղբյուրոյի ղեկավար Իսմայել Հանիեի իսպանությանը, խորհուրդ տալով նրան զերծ մնալ իսրայելցի խաղաղ բնակչությանը թիրախավորելուց։ Համաս շարժումը հրապարակել է քաղբյուրոյի նոր ղեկավարի անունը։ Իրանում սպանված Իսմայել Հանիեին փոխարինի Յահյա Ալ-Սինվարին, ավելի վաղ The New York Times-ը վկայակոչելով աղբյուրներին հայտնել էր, որ Իսմայել Հանիեի սպանության գործով Իրանում ավելի քան 20 մարդ է ձերբակալվել։ Միացյալ Նահանգներում քաղաքացիական պատերազմի կոչերի թիվը 7 անգամ ավելացել է ԱՄՆ նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփի դեմ մահափորձից հետո, հաղորդում է CBS News-ը։ Մեծ Բրիտանիայում ցուցարարները հասել են նպատակին, երկրի կառավարությունը չի փոխի միգրացիայի և հասարակական կարգի մասին օրենքը, ինչի դեմ էլ ընդանում էին ակցիաները, որոնք ուղեկցվում էին բախումներով և անկարգություններով։ Բանգլադեշի խորհրդարանը ցրվել է երկրի վարչապետ Շեյխ Հասինայի հրաժարականից մեկ օր անց, գրում է Ռիթերս գործակալությունը։ Ուսանող ցուցարարների առաջնորդները խորհրդարանի ծերման համար վերջնաժամկետ էին տվել մինչև օգոստոսի 6-ը։ Նրանք նախազգուշացրել էին, որ խիստ ծրագիր կսկսվի, եթե մինչև նշված վերջնաժամկետը խորհրդարանը չցրվի։ Հնդկաստանում կինը ջրվեժի մոտ լուսանկարվելիս ընկել է 30 մետր խորությամբ կիրճը և փրկվել, միջադեպը տեղի է ունեցել այն ժամանակ, երբ մի խումբ ընկերներ որոշել են այցելել թեզկար ջրվեժ։ Մի պահ 29-ամյա կինը կանգնել է կիրճի եզրին, որպեսզի լուսանկարվի ջրվեժի ֆոնին, լուսանկարվելիս նա սայթաքել է և ընկել, կնոջը կիրճից դուրս են բերել, տեղափոխել հիվանդանոց, կյանքին վտանգ չի սպառնում։ Սադամակարյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։